Մի հազարամյա մանուկ ներսում հայ մարդն աշխարի շատ տարածքներով է անցնում, բայց երկրին, հողին, թփին, քարին, մարդուն հանդիպելու հոգու ծեսը մեկ է, ամբողջական է դառնում սրտի չափ փոքրիկ Հայաստանում։ Ուխտավորի իր օրագրի էջերում խոստովանում է Կիրակոս Գյումջյանը, որովհետև այլ վայրերում, ասում է, հանդիպածը որքան էլ պերճ ու շքեղ լինի, կառույցներ են լոկ, որքան էլ մտքի խոյանք հորջորջվեն։ Եվ գիտեք ինչու, որովհետև այլ տարածքներում իմ նախնիկը, իմ հարազատները հոգևին ներկա չեն, նրանք բացակա են, եւ մի սրտակից զրուցընկեր գտնելու տենչով անձուկ ու լուր թափառում ես մայթից մայթ, փողոցից փողոց, պանդոկից պանդոկ, ու միշտ սրտիտ ձայնին հնազանդ մի ուրիշ աշխարհ հայրենիք բերող ճամփան ես փնտրում։ Կիրակոս Գյումջյան ուխտագնացի համար ներս ու դրսի ճանապարհները զատված չեն։ Դրանք պարզապես սկսվում են Արարատից ու այս անգամ տարան արցախական աշխարհ՝ դարերով զվարթուն դաշտերի ու Արարատյան արամոտի միջով։ Երբ հանկարծ երկնքից կախված երկնակամարի մեջ մխրճվում է երկու գագաթ ու հաջորդում են իրար մասիսների բազմադեմ այլակերպումները, անցնում դառնում ենք իսկապես, անցնում դառնում ենք ու չենք կարողանում բռնել, պահել ակնթարթը։ Այս կետից միջև մեծ ու փոքր գագաթ քանի գույն է մարդուն ներսուզումի տանում, ու լյարն Արարատ կերպավորիր ինձ ըստ քո պատկերի։ Կարծես ներսիցը ծաղկում են կապուտիկյանական տողերը, իսկ գուցե լույսն է, Արարատը գրկող արևն է ճախրանք տալիս երևակայությանդ։ Ու եթե ներքին այդ ալեկոծումների միջից Արարատից իջնող նոյին ու նրա տապանը չես տեսնում, ուրեմն չգիտես, որ փրկվածներից մեկն ես ու ոտքերդ դերթած են ջրհեղեղի ջրով։ Տեսիլաժամ է, տեսիլք, որից անդին գագաթները պահող ջերմակ ամպերի թագն է ու դարակուտակ լռությունը։ Ով չգիտե, որ դեպի Արցախ ուղեկցող ոգիների մեջ պարույր սևակն է, իր տագնապներն են, իր քերթվածներն են, ինքն է ու մենք Կոմիտասի պատկերի առջև։ Կոմատները Կոմիտաս, կոմատները տաղաստեղծ, կոմատները երկահան, տասնահատոր երկարան։ Իսկ ինչ կախարդանք է նրա հայոց լեզուն, մեր այբուբենի փառաբանումը։ Պահածոյացված քո մեջ ես պահում արևագալի նշողումը շեք, դու քո մեջ ունես գայսունի շեշտ և գավազանի ուղածիկ սլացք, սկիհի բոլորկ, կածանի ոլորկ, ծամթելի հանգույց և ճարմանդի կեռ։ Եվ երջանիկ է, ով քեզ կարող է կոչել մայրենի, երանելի է, ով քեզանով է խոսում ու դատում։ Այս խոհ ու խոկումներով Կիրակոս Գյումջյանը եկավ ու հասավ հիշատակած տարածք, սրբատաշ մի քարի, որ մուտք է դարպաս ու Մոնթեի անունով է։ Վարուժանը կասեր, և հոն կյանք մմոլար ու ըղձանքներ կան վերջին։ Եթե գործունցնենք Արցախը, կշրջենք մեր պատմության վերջին էջը, Մոնթե, ոսկի խոսք է, բոլոր հայերուն խորուն հավատ ուղեցք է լասում, և չլլա չլլա, որ ոյ ու մեկ ժամանակ, ոյ ու մեկ ծվով իրականանա Մոնթեին մտավախությունը։ Ինձի ամեն անգամ կթվա, թե Մոնթեն կողքիս է ու խոնարհաբար ասում է Վարուժանի խոսքերը,
պիտի մեռնիմ Հայաստանի պատկերը բիբերուս մեջ, ու ես խաչիս վրա են խաչված մարդուն նայեցա, հաստատ կկարծեմ, որ ցեղիմ սրտի բախլուններով Մոնթեն և նրա նմանները եկան Արցախ ու մարտիրոսվեցին, թողնելով մեզ իրենց դասերը։ Հարկու մերել շատ ունի երկիրին հին ալևոր, որում ես թորն եմ վայրի, խոգումներով բեղնավոր, երազներով որորում, մերելներուս իպրև խաչ, ես այս ծառը տնգեցի։ Ապրիս, պարտիզադար։ Զանազան արիտներով ասի այս այցելությունս, չորրորդ այցելությունս է, որ գայցելեմ Ղարաբաղ։ Հիմա Լաչին ենք անշուշտ, և Լաչինը, որ հիմա գոչվի Փարեփախտաբար Պերձոր, ինչպես անտիսադեսները կտեսնեն, թե որքան գեղեցիկ դեղ է։ Լաչինը մեր հայրենիքին թոքն է, մեր հայրենիքին շունչ առած միջոցն է, առանց Լաչինի մենք գարձից խեղտամահ կլանք։ Միշտ չորս կողմս նայած եմ, և անշուշտ տեսարանը ընդհանրապես Սմայլիլի եղած է, սակայն ժամանակին դուները ասկե բագաս է, ուրախանալին հիմա, որ ահավասիկ շատ պարանգարաններ գարուցված են, ինչպես հոն ավելի քիչ մեհերուն կտեսնեմ, գարձից հաստատություններ են, կամ դպրոցներ են, կամ ֆաբրիկներ են, և ընդհանրապես քաղաքը կգեղեցկանա։ Այդ օրը մասին հատուկ հրջվանք կսկամ անշուշտ, և պիտի փափաքեի, որ երթալով անոր ռիթմը արականար գեղեցիկ տեղ Ղարաբաղը, ես շատ պիտի փափաքեի, որ օրմը ոստեղեն պրագրամ մկնել։ Կիրակոս Գյումջան հայորդին Բերձորն առանձնահատուկ է սիրում, որովհետև այստեղ Ներսես հոր մեծ ստվերն է, նրա անվան դպրոցը ուրեկանում։ Նա անուններով գիտե գյուղացիներին, աշակերտներին, ուսուցիչներին։ Ավասիկ Հայսել արիտմը ինձի գալ իմ տորնները շերին Քերտաստանից, որբեզի կանք, և քիչ մեև ստեղ հողի վրա, հայոց Արցախի հողին վրա խորացնենք մեր արմատները։ Ձեր սոսենիները, որ կա ես ճանապարի վրա, ամբողջ կոնե կոտորան սոսի անունով։ Այո, բարսկները տկատա իմ պեսային և մարիին ասում ես կոտուստրիկին, որ ես անտարը վաղը իրենց անունով է կոչվելու։ Իրենց անունով է կոչվելու, ասպես պիտ հաստատվինք մեր Ղարաբաղի հողին մեջ։ Աս ցանելու առողությունը իմ մեջ ես կարտացնե։ Այո, իմ մեջ ես կարտացնե մեր հողին հետ գապելու, մեր հողին հետ արմադանալու, մեր հողին մեջ ձիլեր ծաղկեցնելու հոգեպանությունը, և այդ սպասումները, և այդ ակնկալությունները։ Եթե ամեն մի հայ մտածեր քո նման, այո, մենք Հայաստանում որևէ չխոր, լեր, բլուր չենք ունենա, ամբողջ անտառապատկ բացվել էր մեր հողերը, մենք սրբագործեցինք։ Ես 70 թվականներից ծառ եմ տնկում և երջանիկ եմ, վարձքը տկատար, շնորհակալ եմ, որովհետև գիտես առանց միջոցների սա հնարավոր չէ, սա ստրատեգիական տեղ, այո, այս անտառները մեր զինվորներին են պահելու, մեր տանկերն են պահելու իրենց կրծքի տակ, անշուշտ սա է, չէ, այո, այո, ուրեմն մենք պարտավոր ենք այստեղ հասնել, պարտավոր ենք, սա գեղեցկություն է։ Կանաչության նշանակությունները շատ լավ են, հայրենիքին կանանչը լավ է, լավ է, անշուշտ, ուրեմն եթե որ մեր հայրենիքը կանանչը լավ, մենք էլ կանանչ կմնանք։ Ես ամեն անգամ այս ծառերին ուրախությամբ եմ նայում, ամեն անգամ, չէ, բարևում եմ, սիրում եմ իրենց, չէ, մեր երեխաներն են,
ընդ որում ինձ համար ամենամեծ բանը որ մենք ուսանողների հետ ենք գալիս այս ցարատուկին ուսանողներն են ցարտուկում ուսանողն է կապվում այս հողի հետ արմատները նետում է այս ժայռերի մեջ ու ամրանում սա անշուշտ եթե ասիգա սոսի տորնիգիս բորագնե անգասկած որ Asor bide şar bide haçorten şat mı burakner, vurunk tersel bidelan im dagaknerus tornikneron, dagaknerus tornikneron, açıknerus tornikneron, ye mer endani ki polor ye Kırtastani yerda sertutyan nora nora zonunt seruntin yurakançurin irzat ye haduk buraga unena. Ye iren kantengen. Ես գործարար եմ շարունակում է խոստովանել Կիրակոս Գյուլյումջանը։ Իմը կարծես տեսանելին նյութականը պիտի լիներ։ Սակայն անուրջներիս անուրջներում աշխարհը տարընթերցող Կիրակոսն է իշխում։ Եվ երբ անհանգիստ եմ, ընտրում եմ պանդոկների խաղաղ անկյուններն ու խորհում կյանքիս գրքի, ուխտերիս և օրագրերիս մասին ու մղվում եմ դեպի ճերմակ թուղթը։ Հիշողությունն է թելադրում, հրապարակախոսի իմ մոտեցումը, իմ ձայնն է թելադրում։ Մեկը կարող է դրանք խոհագրություն կոչել, մյուսը աշխարհն բռնում, երրորդին, որ անմիջապես հասկանալի լինի, անդրադարձերիս բոլոր կողմերը, ասեմ, որ դրանք հանգրվաններ են, կայաններ են, որոնց առանցքում հայ մարդու հոգեբանական կոնֆլիկտն է, հակասություններն են, մեր այն կողմերում Անապատներում ծաղկող ոսկորների հևքն է, սա է ինձ ուխտավոր դարձնողը և այս ընթացքի մեջ եմ անընդհատ որոնում իմ ներսի հայրենիքը։ Կայաններ ու դիրքորոշումներ Քաղաքական եւ ոչ միայն մեր պատմությանն առնչվող հոդվածներ ընդգրկող Գյումջանի հեղինակած գիրքը նույնպես ճանապարհ է, որ տանում է դեպի հայ մարդու ներսը, նրա հոգու մեջ ընթացող կռիվները, երբ նա աննահանջ պատեպատ է զարկվում եւ միջև լուսաբաց ավարտում է հերթական հոդվածն ու իր հերթին ստիպում է հայ, արաբ Անգլիալեզու ընթերցողին գայթակղություններով շնչահեղձ մեր աշխարում խորհել այլ արժեքների մասին։ Ազգ, երկիր, հայրենիք, գաղթ, արժանապատվություն, եղերն և էլի շատ բաների։ Գրքի լույս ընծայման առիթով տեղին է մեջբերել Բերիո հայոց թեմի ազգային առաջնորդարանի պաշտոնաթերթ Գանձասարի գնահատականը։ Քիչ չէ թիվը այն հայորդիների, ովքեր տիրապետելով արաբերեն լեզվին կարող են հայը հայկականը ներկայացնել արաբական աշխարհին, սակայն քիչ է եւ շատ քիչ է նրանց թիվը, ովքեր արաբական մամուլի լայն դաշտը կարող են զարդարել գրելով հոդվածներ հայոց մասին առհասարակ, պարզաբանելով կամ հաստատելով այնպիսի իրողություններ, որոնք սխալ ձևով ներկայացնելով հայն ու հայկական հարցը երբեմն տեղի են տալիս թիրումացությունների, ահա այդ քչերից մեկը Կիրակոս Գյումջանն է։ Իսկ գրագետ հրապարակախոս ընթերցող հասարակայնության ի Հայաստանի սպյուրս լայնորեն հայտնի Թորոս Թորանյանը հետևյալն է արձանագրում։ Կիրակոս Գյումջանը հետևողական նվիրում ցուցաբերելով արձագանքում է հայկական բոլոր հարցերին եւ իրադարձություններին եւ տեղին ու ժամանակին է պատասխանում բոլոր նրանց, ովքեր սխալ մեկնաբանումներ են հրապարակում եւ այդ ամենը անում է առանց խտացնելու գույները, խիզախորեն ու ճշմարիտ դիրքորոշումով։ Թորոս Թորանյանը իր մեկնաբանման մեջ ընդգծում է նաեւ թարգմանիչ Միհրան Մինասյանի անունը, ում դերը մեծ է այս գրքի լույս ընծայման ասպարեզում։ Դարձյալ հիշենք գրքի մեջ ընդգրկված հոդվածները.
Հարցադրումներ հայկական կոտորածի մասին, հայերը, թուրքերն ու կանադացիները, հայերը, թուրքերն ու եվրոպացիները, 90-ամյակ հայկական կոտորածներու, բաց նամակ եվրոպական միության, հայկական դատը տեղահանության և ցեղասպանության միջև, հայերը, թուրքերն ու ամերիկացիները, բռնագրավված Արարատ լեռը, հոդվածներ հայ մշակույթի մասին, նաև արաբական, պաղեստինյան հարցերի առնչությամբ։ Կիրակոս Գյումջյանի այս գիրքը ոսկյա կամուրջ է հայերի և արաբների միջև, կամուրջ, որը պետք է ամրացնել։ Մեր երթի մեջ առհասարակ ընդհատումներ չկան, ասում է Կիրակոս Գյումջյանը։ Օրմա, եթե երևակայությունս ու Գերդաստանից ճաշակածը քով-քովի բերելու կարողությունս ները, ապա նոր փաստավավերագրական պատմություն պետք է պատրաստեմ, որը հավատացեք, ոչ միայն Ջիպինցի Գյումջյանների մասին կլինի։ Ուշադիր, ուշադիր պետք է լսել Կիրակոս Գյումջյանի պատմածները, և դրանք շարահյուսելիս խորապես պետք է տեսնել նրա ջանքը իր ծրագրերի, իրականության ու ուխտագնացությունների մասին։ Կուզեք ուխտագնացություն կոչեք, կուզեք վերադարձ, առանց հեռացումի իմ վերադարձերս իմ տոհմի ողբերգությունն է, դրաման։ Երբեմն թվում է, թե ես եմ ղեկավարում իրադարձությունների շղթան, սակայն ոչ, անոնք ինձ անակնկալ կառնեն ընթացքի մեջ, ավելին, ամեն հանգրվանին ես կհասկնամ, որ նորեն մեջս համամարդկային տագնապները կխոսեն, չեմ հասկնար ինչ բան է զանգվածային կոտորածը, ամեն առավոտ, ամեն կեսուր, ամեն իրիկուն հոգվույս հոգին սարսուրներով է պատում, երբ խորհում եմ այս մասին։ Ոչ մի վիպական շարադրանք, ոչ մի ժամանակագրություն, վավերագրություն չի կարող կերպավորել, պատկերել օրը, երբ հայտարարվում է, որ դուն պետք է գաղթես, ասել է, թե դուն պետք է մահդ գտնես, ուր որ պատահի։ Որքան դժվար է այս մասին խոստովանիլը, դարձյալ բարձրաձայնում է Կիրակոս Գյումջյանը։ Մղձավանջի այդ պահերին հաճախ եմ հիշում Շարլ Ազնավուրի «Նամակ թուրք բարեկամին» բանաստեղծությունը։ Դու ոտքիդ մեջ փուշ ունես, եղբայր, ես սրտիս մեջ, թե որոշես սրտիս միջի փուշը հանել, ոտքիդ միջի եղածն ինքնին կանհետանա։ Գուցե դրանից է, որ այդպես էլ չենք դառնում թուրք ժողովրդի թշնամին, մերը սա չէ։ Փրկում է պարտքի ու պատասխանատվության գիտակցումը, սիրո բանաձևը առ երկիրը, սրբատուն, որին հաղորդվելն արդեն երանություն է, պարգև։ Ու փայփայելի հիշատակներ Արցախում, արցախական օրերը մեջս են։ Զորահանդեսը ինչ աղվոր էր, ինչ գեղեցիկ գույներ էին հրապարակում, ասունք էլ օրագրիս էջերն են, նորից եկա, եկա, տեսա, զորահանդես մտա, զինվոր դարձա ու հաղթեցի, տեսա ինձնից առաջ եկողներին, հպվեցի կանչվածների շիրմաքարերին, ինչ համբերությամբ ենք քանի սերունդ սպասել այս օրվան։ Հոգու աչքերով գրկել ենք ծովից ծով Հայաստանը ու խոնարվել ենք մեզանից առաջ տեսնողներին, հրճակողներին, այստեղ դրվագ առ դրվագ,
կարծես առավել ուշադիր կարդացի մեր էպոսի արցախական ճյուղը։ Խոնարվեցի տարեց զինվորներին ու հոգիս լցվեց լույսով, խինդով, ծափով։ Միթե այս փոքրիկ ու անուշիկ երկրի երկնակամարը հատել են մահաբեր համազարկերը։ Անպարտելի երկրի առասպելը հրապարակը հատողներից յուրաքանչյուրի ոգին եղավ։ Ոգուց ոգի ինչ հզոր է ուժը և ինչ խոցված էր մարմինդ Արցախ, երբ ընդունեցիր մարտահրավերները անորոշության սարդոստայնի մեջ։ Սակայն քարոզողը ներսից էր և ոչ ոք կյանքը չէր խնայում ու չխնայեց, և արդեն 20 տարի է Արցախում փողփողում է երագույնը, լեռնաշխարում արձագանքվում է սեփական օրներգը։ Ամենուր այս մի բուր սրտաչափ երկրում, որ իր դիգրանակերտն ունի, ուր մինչ օրս արձագանքվում է նժույգների վարգը։ Անշուշտ այսօր ես որ կուետեն հրավիրված եմ մասնավոր այս արիտներուն ներգալալու և վայելելու այսօրվա խորհուրդը և առողջությունները, միջոցառումները, իսկապես շատ ուրախ կսկամ և իմ երջագության սահմանը աննկարագրելի է և կգարձեմ, որ շատ մեծապես լավ արդյունքներ բերելու հետագային այսօրվա խորհուրդը և այսօրվա արիտը։ Ես այսօր նաև հպարտությամբ կարող եմ ասել, որ այս տոնակատարության մեծամասնությունը նաև Սփյուռքից եկած մեր հայրենակիցներն են։ Դա նշանակում է ամենահայրենասեր, ամենաոգեղեն մարդիկ են, որոնք իրենց գործը, իրենց հանգիստը թողած եկել են հայրենիք, եկել են միասին տոնելու մեր այս պայծառ տոնը։ Գտնվում եմ Ստեփանակերտի նահատակներու հուշարձանին առջև։ Հուշարձանը, որ ինքնաբերաբար արդեն իսկ հիշեցնե դերձորը, հիշեցնե մեր Միկվայան, գիշեցնե Մոնտեբելո և գիշեցնե աշխարի զանազան մասերում մեջ, զանազան երկիրներում մեջ ցիրուցան եղած հայերուն ստեղծած կամ գառուցած հուշարձանները կամ հուշագոտողները։ Իրականության մեջ այսօրվա ճիշտ է, որ հուշագոտողը գիշեցնե մեր ցեղասպանությունը, սակայն և այնպես միևնույն ժամանակ գիշեցնե մեր Ղարաբաղյան անշուշտ ազատությունը և անկախությունը, ոստեղ ննչողները մեր Ղարաբաղյան կոյամարդի նահատակներն են, մարդիրոսներն են և վստահ եմ, որ իրենց արյունը այսօր, որ ողեղեց մեր այս կանանչ դաշտերը և մեր այսօրվա հարսանեկան միջոցառումներով կամ հարսանեկան դրամատուրգիայով եղած այսօր մենք մեր անկախությունը և մեր ազատակրումը գտոնենք։ Գշնորավոր եմ հայ ասկը, գշնորավոր եմ հայաստանցիները, գշնորավոր եմ Ղարաբաղցիները, գշնորավոր եմ մեր բոլոր ասկայինները և մեր հայրենակիցները, որոնք առար աշխարհ այսօր անպայման գետևին գոր այսօրվա տոնակատարություններուն և այսօրվա հարսանիքին։ Ես գշնորավոր եմ բոլորը լավագույն սրտակին մաղթանքներով։ Երատունը մեր ժողովրդի հաղթանակն է, մեր միասնականության հաղթանակն է, մայր Հայաստան, Արցախ, Սփյուռք։ Եվ այս հրապարակում կանգնած ես անմիջապես հիշում եմ 88 թվականի փետրվարյան այն ահեղորերը, երբ անընդհատ կապեր էինք ստեղծում և Սփյուռքի հետ, և մայր Հայաստանի հետ։ Ուզում եմ իմ շնորհավորանքները հղել աշխարհի բոլոր հայրին, մեր ժողովրդին, և ցանկանալ ամենայն լավն ու բարին։ Եվ այսօր մանավանդ այն օրն է, որ մենք միշտ դեպի առաջ պիտի նայենք և քայլենք դեպի առաջ, հիշելով մեր սուրբ նահատակներին, որոնց շնորհիվ այս հաղթանակները կրել ենք մենք։ Մենք գիտակցել ենք, որ Շուշիում կատարվելու է ոչ թե միայն Ղարաբաղի, Հայաստանի Հանրապետության, իսկյուրս աշխարհի այ ողջ հայության ապագան, առանց Հայաստանի Հանրապետության, առանց իսկյուրս աշխարհի, առանց պրոգրեսիվ, այսպես ասած, մարդկությանը այս հաղթանակը չէր լինի։ Շարունակում է ոչ թե պատերազմը, հաղթանակները։ Այսօր մեծ տոնական օր է, օդնալ բայձար,
եւ հիշենք 20 տարի առաջ ինչ բադահեց այս վերի Շուշի փարսրունքեն ինչ բադահեր այստեղը ես 19 տարի առաջ այստեղ այցելեցի առաջին անգամ լալով անունս է Վարուժան Իսկենդերյան Սիդնի Օստրալիա եւ ամեն տարի հաջախ եմ եւ արդեն բարդականությունը ինչ որսի Լեռնային Ղարաբաղի մնային ներգրավիչն եմ նշանակեց բեդությունը այստեղ անվճար զարայող եւ այդ բարդականությունը լրիվ գտանիմ ուրեմն այսօր գահանտին բարեփախտություն ունիմ իմ լավ բարեգամիմը բարեգամը որ ավստրալիա գտնվի ինձ իր մախտանքները գտա եւ անշուշտ ինձ պիտի ուղարկե մեր նկարները նկար ես ալեմ գարկե սուրախ եմ այսօր բարոն Վարուժան Իսկենդերյանին նտանտիբելով իմ հին բարեգամիս բարեգամը Եվ արիտով մը որ իրականության մեջ երանելի արիտմն է այսօր ասպարտուկներուն վրա գեցած գտիդեմ չորս կողմից բոլոր լերները ծորերը հոբիտները փլուրները եւ շատ ուրախ կսկամ եւ այս ժողովուրդը զբարտ տեսնելով դարձյալ գարդիերենս հարսանեկան դրամատուրգիան մեջ կտեսնեմ եւ ինչու՞ չէ այսօր 20-րդ ազատագրման դոնն է ուրախ լալեն զատ այսօր մեզի ուրիշ բան չի հարմարել պետք է որ Խորաբես, սրդաբես, ուրախլանք, որովհետև այսօր ինչպես ոչ թե միայն աշխարհչանը, այլ ինչպես մարդագերտ, մարդունի, բոլոր դարացները, Ֆիզուլի, Կալպաչար, Շուշի, Ստեբանագերտ, Լաչին, որ այսօր կարպետ կգոչվի, բարեփախտաբար, բոլորը միասին մեզ հետ ուրախ են, եւ պիտի ճանանք, որ միշտ ուրախլանք, եւ պիտի մաղթեն, որ մեր Արևմտյան Հայաստանը օր մազը դակրենք եւ ըլնանք մեր ագնկալած սպասած մենց Հայաստանը որ մեր ասկին գվայել է եւ բիդի եւ պետք է որ մեր արմատները մխրջենք եւ մխենք այս հողին վրա եւ որเบզի ոյեւ մեք մեր տշնամությունը ուզող գողում չգրնա մեզ արմատախելնել հաղթանակը մերն է եւ վերջապես հաղթանակը մենք հաղթանակը անպայմանորեն մենք ըլնանք Անպայման ասկաչերուն հետևին օրինակին արդեն մեզի քլուխնից բարձր վահեցին նամանավանդ Ղարաբաղի ընդհանուր ժողովուրդը մենք շատ հարգանք ունենք իրենց եւ թող լավ եւ շատ աբրին որովհետեւ մենք շարունակենք այս պայքարը սուրբ պայքարը Բարև ես գիտեմ որ դու ասկասեր մարդ ես եւ հայրենասեր մարդ ես սակայն իրականության մեջ ասիս որ ռեսուրս ասմանտոգ աստադելուկ մեջ Զարմանալի օրեն ոչ թե միան դա բավարարվեցա, այլ ընդհանրապես ազմայլեցա, որ այս Շուշի քաղաքի մեջ այս տեսակ աղոր փարաֆոր բանտոկ մի եղած է։ Ինչի՞ գիտես, որ քեզ այս բանտոկի բիզնեսով սպասես։ Նախ ասիկա բիզնես չէ, մերած բարեսիրություն է։ Գավադամ։ Ես եւ ընկերներս եւ որ հիմարները քրինք, ես ավերակ գետոնա շենքը գրեթե կանտված վերականգնեցինք եւ այսօր Եվրոպացիներ, ոչ հայեր, եվրոպացիներ, որ գուքան գսեն, մենք կզարմանանք Շուշիի մեջ այսպեսի տես շքեղ կառույցը գա։ Մենք կուզենք աշխարհին բացատրել, որ Շուշին ազդակրեցինք, բայց Շուշին պիտի զարգացնենք, վերականգնենք։ Ինչ որ միջոցառումը ինք աշխարհի ամեն գոմեն հայերը եկած է, միջև Ուրուգվայեն, Պարագվայեն։ Մենք ամենուն գսենք, ես անձնավես գհրավերեմ ամենուն, թող չի վախենան, թող կան Շուշի, այսօր մեր պետությունը, մեր նահանգը, մեր վարչապետը բادرաստ են ոյ մեկ հայու փողանագիր փողերը երտա աֆրիկե կամ չինաստան ինվեստնե թողքան Ղարաբաղ եւ մենք իրենց դիմում ենք վերնագենք օգնենք իրենց թողաճողին որ Ղարաբաղը աճողի մենք այլևս հանրապետություն ենք միայն մնա աշխատ դեսնե եւ ընդունի լեռնային Ղարաբաղի հանրապետությունը Շնորհավոր եմ քեզ եւ աճողություն Շնորհակալ Վասկեն Սարգսյանի հուշարձանին արչև գենալ ասվարգյանին այդ հերոսը որ հայգին դիքրան մենզին անտրանիգին շարավիղն է եւ անոնց հարազատ զավակը Վասկեն Սարգսյանը մեր արտիբապմության մեջ անշուշտ մենց տեր ունեցած է եւ մեր ազատամարտիկներուն հերոսն է եւ ավելի անոնց հրամանադարն է Անշուշտ ինքը մեր բապնության մեջ ծկեց հետքեր, որ
Պատրաստակա բես պիտի չմորցի մի ժամանակին տասկին եւ պիտի մնա միշտ մեր սիրված սպերաբեդը։ Այսօր պարկ եւ բադիր պիտի գոչեմ անոնց համար եւ պիտի ողջունեմ անոնք բոլորը, մեր բոլոր ազատամարտիկները, որ Վասկեն Սարգսյանի գողքին աշխատեցին եւ ազատագրեցին մեր Արցախ աշխարհը եւ թարցուցին զինքը անգախ հանրապետություն։ Այսօր մենք այս հողին դեր եղանք եւ մենք դերի հողին դերն ենք, մենք հողին հայրն ենք, մեր հողը այս հողին զավակներն ենք, այս հողը մերն է։ Այո, այս վարգանին շատ հպարտությամբ կգնամ Արդարդիվիլ եւ սել բարձրացային պարկ եւ բադի մեր հերոս նահատակ ազատամարտիկներին։ Ոչ ոք բացակա չէ այս սրբատնից, որ Արցախ է կոչվում, երկրից, որ Էրգիր է կոչվում, հայրենիք, որ Հայաստան է ու Հայաստան։ Զինվորական շարքերում բոլոր նահատակ հայորդիներն էին։ Հետո անկեղծանում էր Կիրակոս Գյումջյանը։ Նաև գիտեք, ասում է, էլի Վարուժանը կհիշեի, ավելի ճիշտ ըղձանքը նրա։ Արևելյան, արևմտյան, հյուսիսային, հարավային կողմն աշխարհի օրներգություն, բերիություն, ծիլ ու ծաղիկ պտղաբերում թող ըլլա։ Հացին երկ, գինու երկ, հաղթանակի երկ ու անցյալի փառքեր։ Զորահանդեսի հրապարակում էլ Վարուժանը կհետապնդեր Սոսյաց անտառից կտրած իր եղեգնյա գրչով։ Եղեգնյա գրչով վրեժ երգեցի, ընդ եղեգան փող բոց ելաներ։ Մեծ է խորուրդը Երատոնի։ Ես առիթ ունեմ խոսելու մի մարդու մասին, որը տոհմիկ հայ է, որի արժանապատիվ ծնողներին եւ Տիկին Մարիին եւ Ներսես Բաբային ճանաչում էի եւ մոտիկից էի ճանաչում։ Այսպիսի մարդիկ են հզորացնում հայրենիքը, որ պատրաստ են նվիրվելու հայրենիքին եւ զորացնելու հայրենիքը։ Դուք ոչ միայն դպրոց եք պահում, որը խիստ անհրաժեշտ է մեզ, դուք պահում եք նաև հայոց անտառը, որ շատ կարևոր է մեզ համար, մեր վաղվա համար։ Աստված ձեզ օգնական լինի, Աստված ձեր տոհմը պահի, Աստված ձեր զարմը պահի, եւ մենք ուրախանանք, որ այդպիսի հայի տեսակ դեռ կա հայրենիքում եւ դեռ պետք է շատանա, որտեղ ամեն մարդ պետք է օրինակ վերցնի։ 91 թվականից ենք մենք ընկերություն անում, 1991 թվականից արդեն սկսվել էր շարժումը եւ պարոն Գյումջյանը մեզ իր հատուկ օգնությունը բերեց։ Այսօր էլ մեր ուսանողները, երբ որ լինում են Կուիտում, ստանում են այդ օգնությունը Գյումջյան ընտանիքից, Հակոբ Գյումջյանից, Կիրակոս Գյումջյանից։ Պողոս Առաքյալն ինչպես է ասում. «Մի հպարտացիր քո ունեցածով, հպարտացիր կոտվածով»։ Այո, դու կհզորանաս 1000 անգամ, որովհետև այս սոցիալ անտառը հավերժական է լինելու։ Հայրենասության մասին բոլոր փանաստեղծները խոսած են, հայրենասության մասին բոլոր երկիշները երկած են։ Ես վստահ եմ, որ ինձ մի ավելի բերջախոս հայրենասերներ կան, սակայն ադիգա պատճառ չէ, որ ես իմ հայրենիքիս մասին ըսկացածս ասեմ։ Ես հայրենիքիս մասին ըսկացածս պիտի ասեմ եւ պիտի հրավիրեմ բոլորը, որ կան եւ Հայաստան աշխատին, հաստատվին, տուրիստ կան, ծերնակներն են եւ իրենց արմատները խրեն Հայաստանի հողին վրա,
Թող բոլորը յուրաքանչյուրը իր նախատասությունը բերե եւ իր մասնակցությունը բերե Հայաստանի Կովասանքին, Հայաստանի գեղեցկության, Հայաստանի արժեքներու մասին։ Ես ասիգա իմ խոսքս է կրնալալ որ համեստըլա սակայն ասե եւ գավադամադոր։ Ես կուզեի որ փոխանակ հուշարձանները ավելնալու ավելնան երկրին մարդը, երկրին քաղաքացին, երկրին սիրողը, երկրին ծարայող բազուկը, երկրին վրա քալող ոդքերը, աթե իմ փապակս։ Այսպես խոսեց մի հետ նայրցի ուխտավոր Կիրակոս Գյուրջը։